Ներընդդիմադիր շրջանակների մասին խոսեցիք, մեկ վայրկյան ներընդդիմադիր շրջանակների մասին խոսեցիք, ներընդդիմադիր պայքարի, տեսնում ենք, որ վերջին շրջանում դարձյալ այսպես փոխհրաձգությունը ակտիվացել է հատկապես երկրորդ նախագահի եւ ձեր թիմի միջև, ինչով եք սա պայմանավորում։ Ես չեմ կարծում, որ ներընդդիմադիր պայքարը սաստկացել է։ Ես ուղղակի կարծում եմ, որ ջրերը զուլալվում են եւ մենք այդտեղ որևէ խնդիր չունենք։ Բոլոր նրանք, ովքեր կփորձեն, ես նկատի ունեմ քաղաքական ուժերին, ովքեր կփորձեն մեր հաշվին աչուկ հավաքել, իբր մեր շանսերը նվազեցնելու համար, ակնհայտ է, որ իրենց ասվելու է ճշմարտությունը եւ եթե իրենք փորձում են ուրիշին ինչ-որ բան վերագրել, ապա ճշմարտությունը կլսեն, բոլորն էլ կլսեն, որևէ կոմպլեքս չունենք։ Պարոն Սարգսյան, ո՞րն է ճշմարտությունը, պարոն նախագահ։ Բայց դուք ուշադիր չեք լսում իմ ասածը։ Չլսեցի։ Ես կոնկրետ բան չասեցի, չէ, կոնկրետ քննադատություն չասեցի։ Այս պարագայում ո՞րն է։ Այդ պարագայում ինչ զրպարտություն լինի, այդ զրպարտության պատասխանը ստանալու են ճշմարտության տեսքով։ Նախագահ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարել էր, որ Մեծամորի ատոմակայանի փակումն ապահովել է ստանձնել եք դուք, համաձայն ՍԵՊԱ-ի, ինչու պիտի ատոմակայանը փակվի եւ էներգետիկ ոլորտում Հայաստանի ապագան ինչպես է դիտվում։ Չէ, դուք ճիշտ չեք մեջբերում Հայաստանի կառավարիչը ասածն ասում է 36 թվական, հա, եթե լավ հիշեք։ Եթե գնաք, ինքներդ կարող եք, չէ, ՍԵՊԱ-ն վերցնել, նայել, արդյոք ՍԵՊԱ-ի մեկուսի բան կա, չկա, իսկ ցանկացած ատոմակայան, նույնիսկ ոչ միայն ատոմակայան, այլ, չգիտեմ, ցանկացած հաստատություն, ինչ-որ պահի պետք է փակվի։ Մենք ոչ թե փակելու մասին ենք պայմանավորվել, մենք պայմանավորվել ենք, բանակցել ենք 20 տարի երկարացնելու պայմանով եւ շնորհիվ այդ բանակցությունների այսօր ատոմակայանը գործում է։ Եվ հələ իրանք էլ ինչ-որ բան են հավելում, որ իբր թե պայմանավորում են մինչև 46 թվականը երկարացնել։ Բա իրենց շատ ջանասիրաբար սատարողների այդ ստորագրած փաստաթղթը ինչու չեն կատարում, եթե մենք այդպիսի բան ենք պայմանավորվել։ Նորից եմ ձեզ խորհուրդ տալիս, ինքներդ բացեք ՍԵՊԱ-ն եւ տեսեք, այնտեղ այդպիսի բան կա թե չկա։ Պարոն Սարգսյան, ներողություն, ինչ հանգամանքներ են ազդելով, որպեսզի դուք վերջո որոշում կայացնեք 3 ամիս արդեն մնացել ընտրություններին։ Մենք այսօր մեր բոլոր ուսումնասիրություններով, այն ուսումնասիրություններով, որոնք ժամանակին կանխատեսել են տարբեր ընտրություններ գրեթե 100% ճշգրտությամբ։ 2021 թվականին Գյումրիին, Էջմիածին, նույնիսկ Գյումրիի Յավկան մասնակցությունն են կարողացել, աննախադեպ մասնակցությունն կարողացել են ճիշտ կանխատեսել։ Մենք այսօր անցողիկ ենք, բայց նորից եմ ասում, խնդիրը հետևյալում է, կան նաև այլ հանգամանքներ, որ պարզ է, չէ, ես հրապարակով դա չպետք է հիմա ասեմ, այդ հանգամանքների ճշգրտումից հետո մենք արդեն կորոշենք։ Ժամկետում եք ձեր համար արդեն Այո, Պարոն Սարգսյան, ես կարծում եմ մինչև միգուցե հաջորդ ամսվա վերջը կամ ապրիլի սկզբի օրը մենք համագումարում ենք, մենք խորհրդակցենք նաև մեր պատվիրակների հետ, մեր ակտիվի հետ։ Իսկ ձեր կանխատեսումները ինչ են ցույց տալիս Գյումրիի օրինակով հնարավոր է խորհրդարանում ընդդիմադիր ուժերը Այսօր ես չեմ կարող ասել։ Այսօր չեմ կարող ասել։ Պարոն Սարգսյան, Իմ խոսքերի համար միշտ պատասխանատու եմ դրա համար, որևէ ժամկետներ զգուշավորությամբ եմ ասում։ Երբ որ կգա ժամանակ, երբ որ ես համոզված կլինեմ, անպայման կհայտարարեմ մինչև ընտրությունները։ Պարոն Սարգսյան, օրեր առաջ